վիլիկանը գժում է, ասում է լավ, չեք ուզում, թե գնացեք։ Գնում է մի կողմ, այդ մեծ քարը գլորում է, գյուղը քանդում է։ Հիմա նույն իրավիճակում հայտնվել ենք մենք։ Դուք այդքան վստահ եք, որ նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթուղթը տենց երկաթյա ամրություն ունի, տենց որևից էլ խնդիր չեք ունենալու, դե Արցախից վերջանում եք, բան էլ ոչ մի պատերազմ, դու լուրջ այդքան տխմար եք դուք։ Մենք գործ ունենք եկել մի իշխանության հետ, որը որ ինչ որ բան անում է, հետո է մտածում այդ արածը ոնց կարելի է այսպես թքել դիզել։ Տամբյոն օրինակ ես չեմ վերցել միկրոֆոնը ձեռքս կամ ռուպերը ձեռքս, ասել դե գիտեք, կամ ես եմ խոսելու կամ ոչ մեկ չի խոսելու, ոչ։ Քաղաքականության մեծ ռահվիրաններ, իրոք հատկապես Ռոմանոս Նուարայի քաղաքությունը, չգիտեմ։ Եկ կարող են երկուսների երկու փող վարչապետ նշանակեն, դուք պատկերացնում եք այսպես մտքի երկու գիգանտ ինչպես կղեկավարեն պետությունը, հատկապես իրենց մականուններով, ինձ թվում է մենք այնպիսի մականները, որ անգամ եթերում չեմ ցանկանում հնչեցնել։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ մեդիափորձագետ Հայկ Դերձյանի, շնորհակալություն պարոն Դերձյան հրավերներ համար։ Պարոն Դերձյան, ինչպես եւ կանխատեսվում էր Եվրատեսիլյան այդ գունեղ շոուներից հետո, իրավիճակը լարվում է սահմանին, ադրբեջանցիներն արդեն գտնվում են Գորիս Ստեփանակերտ մայրուղու վրա, վրաններ են տեղադրում։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին եւ որքանով է իրապես կանխատեսելի, որ նման սադրանքներ են գնալու։ Տեսեք, իրականում այդ մասին մենք բազմիցս խոսել ենք, սա առաջի դեպքը չի, մենք պետք է ֆիքսենք հետեւյալը, հա։ Թշնամին բազմիցս ցույց է տվել, որ ոչ թե կերպ խաղաղության օրակարգի չի գնում, ընդհակառակը շարժում է առավելապաշտության ճանապարհով, փորձում է առավել շատ ամեն ինչ ինչ որ նոր բաներ վերցնել երկրից, իսկ դա նորմալ է, երբ որ դու ունես մի իշխանություն, որը որ կարծես թե հարմարվել է այդ իրավիճակին եւ ինքնին, հա, ոչ թե կերպ չի խոչընդոտում թշնամու գործողություններին։ Դեռ այն ժամանակ, երբ Աղավնոյի հանձնումներ գնում, մնացած գործընթացները, մենք խոսում ենք այն մասին, որ նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթուղթը ոչ միայն, հա, մեզ համար կապիտուլյանտի կողմից ստորագրած փաստաթուղթը, ոչ թե կապիտուլյացիոնը, այստեղ մի հատ ուրիշ գործընթաց կա։ Մենք ասում ենք, որ թշնամին առավելագույնը այդ փաստաթղթից քաղելու է, իսկ մենք ոչինչ դերադիմաց չենք ստանալու։ Ինչ եղավ դրանից հետո։ Ըստ փաստաթղթի պետք է զորքերը մնային իրենց տեղերում, այդ ռոբեին ստորագրած փաստաթղթի համաձայն դա տեղի չունեցավ։ Թշնամին առաջ եկավ նվերացնելով Գորիս Կապան ճանապարհահատվածը, որը որ մեր իշխանությունները առանց դեմարկացիայի դելիմիտացիա այդ արեցին, որ դա սովետական Ադրբեջանի մաս է։ Թշնամին գրավեց ծև լճի մի հատվածը, որից հետո դա դեռևս ընտրություններից առաջ էր, իշխանությունները ֆեյք լուրեր տարածեցին, իբրև տեսեք ընտրությունները վերջանա, ամեն ինչ հանդարտվի, թշնամին հեռանալու է, բայց թշնամին մինչ այժմ գտնվում է այնտեղ։ Դրանից հետո եղավ նաև մի շարք հանձնումներ Արցախի տարածքում։ Մենք այժմ ակնհայտեցինք, ինչպես թշնամին խախտել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, միջազգայինորեն ճանաչված մեր սահմանները, ներխուժել ջերմուկ, իսկ այժմ նաև փորձում է շարունակել իր քաղաքականությունը նաև Հայաստանի եւ Արցախի վերջնական տարանջատման, վերջնական, հա, այսպես ասենք, հերձման գործընթացում։ Դեռևս մի քանի օր առաջ, երբ ուրեմն իրենց հերթական սադրանքներն էին գնացել, իդեմս իրենց այսպես ֆեյք բնապահպանների, հա, ովքեր որ այդտենց եկել էին ինչ-որ գործողություններ անել, արդեն իսկ այդ ժամանակ զգացվեց, որ թշնամին փորձում է խնդիրը ավելի շուտ լուծել, այսինքն ոչ թե տեղափոխել դեպի Գարուն, ոչ թե սпасել, հա, որովհետև մենք ականատես ենք դնում աշխարհակաղակական բարդ գործընթացի, որտեղ որ ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին, երբ որ այսպես ասենք, հա, ռուսները իրենց գործողություններով են խառը, իրենց պատերազմով են խառը, մենք ունենք իրավիճակ, երբ թշնամին փորձում է այդ ընթացքում առավելագույնը քաղել Հայաստանի Հանրապետությունից։ Այժմ այսօրվա, հա, ճանապարհի փակումը մենք դա այդ գործընթացի շարունակությունն է, պետք չի դա դիտարկել որպես առանձին գործընթաց։ Մենք ունենք շատ հստակ իրավիճակ, հա, երբ որ իշխանությունները շատ ուղիղ եւ բաց խաղում են, այսինքն իրենք որից է բան չեն թաքցնում։ Դա կարող է խոսել այն մասին, որ իրենք ներքաղաքական տեսանկյունից զգում են, հա, որ իրենց դիրքերը շատ ամուր են, իրենց այսպես հերացնելու խնդիրը, որպես այդպեսին ինչ որ տենց լծակները նվազել են կամ բան։ Դա խոսում է նաև այն մասին, որ իրենք շատ բաց են ժողովրդի հետ, այն առումով, որ իրենք շատ հստակ ասում են, մենք եկել ենք այս գաղափարախոսությամբ, մենք գնում ենք այս ճանապարով, մենք շարունակում ենք գնալ այս ճանապարով, չնայած այն հանգամանքին, որ այդ ճանապարհը տապալված է։ Իրենք սկզբից ինչպես էր եկան իշխանության, խոսում են այսպես ոչ միտիզականության լեզվով, հա, այսինքն նոր պատերազմ, նոր տարածքներ, ասում են Արցախը Հայաստանը եւ վերջ, սեփական կետից են սկսում։ Ինչ եղավ դրանից հետո։ Իրենք ձախողեցին բանակցությունները, իրենք դրանից հետո
այսպես ասենք, բազմաթիվ պատճառներ տվեցին, որպեսզի թշնամին միջազգային հանրության մոտ տարբեր լրագրողների, պաշտոնյաների մոտ հիշեցնի մեր գործող իշխանության պաշտոնյաների հայտարարությունները եւ դրանով փորձի լեգիտիմացնել իր կողմից իրականացած տերրորիստական հարձակում Արցախի վրա, այն բոլոր արհավիրքները, այն բոլոր հանցագործությունները, որոնք որ տեղի ունեցել Արցախի բնակչության, սկսած զինվորների նկատմամբ, մարմինների նկատմամբ, խոշտանգումներից վերջացած ուրեմն հասարակ ժողովրդի մեջ տեղի ունեցած այն սպանություններով, այն քաղաք բնակչության ռմբահարումներով, այդ ամենով։ Դրանից հետո ինչ եղավ, իշխանությունները փոխեցին իրենց գործելավիճը 180 աստիճանի, իրենք ասացին, դե մենք գնում ենք քաղաքության։ Մի օրակարգ հա, ոչ մի թիզականությունը տապալեցին իրենք իրենց ձևով, հիմա գնում են տապալելու քաղաքության, այսպես կոչած fake օրակարգը։ Իրենք ասում են, դե մենք շարունակում ենք քաղաքության օրակարգով շարժվենք։ Մենք տալիս ենք այն ամեն ինչ, ինչ որ թշնամին ուզում է, ու նաև մենք գիտենք, որ թշնամին ցեղասպանության է պատրաստվում։ Տեսեք, այս փուլում արցախցիների շրջանում էլ միասնական կարծիք չկա։ Մի կողմից տարբեր ուժերի ներկայացուցիչների կողմից կոչ է հնչում, որ եկեք մենք գնանք այդ սահմանը, այսպես ասած, ադրբեջանցիների դեմ նառնենք։ Մյուս կողմից էլ արցախյան իշխանություններն ասում են՝ մի տրվեք սադրանքներին, ռուս խաղապահների գործն է, թող իրենք իրենց հարցերը լուծեն։ Տեսեք, այստեղ իրավիճակը շատ ինչ որ չափով պատային է, որովհետև հիմա ինչ նպատակ ունի օրինակ Ադրբեջանը։ Ադրբեջանը շարունակում է նաև սադրել ռուս խաղապանին։ Այդ առումով ես տեսնում եմ ընդհանրություն Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունների միջև, որոնք երկուսն էլ դեմ են ռուս խաղապաներին։ Այն որ ռուս խաղապաների գործողություններից այսպես գոհ լինել, հա, հնարավոր չի, դա մենք օբյեկտիվորեն հասկանում ենք, բայց եկեք հասկանանք, թե եթե ռուս խաղապաներին հանենք, ինչ տեղի կունենա այդ ժամանակ։ Մի քանի օր առաջ օրինակ մի շարք ադրբեջանցի այսպես կոչված լրագրողներ ուզում էին տարածքով անցնել, ռուս խաղապանները ցույց տվեցին իրենց այլ ճանապարհ, ասին գնացեք այն ճանապարհով, այնտեղ Ադրբեջանն է։ Հիմա նման կերպ փորձ է արվում գնա նոր էսկալացիայի, որպեսզի խաղապանները, այսպես ասեմ, հա, օրինակ կրակին կամ դիմեն բյուրդ գործողությունների։ Դա հնարավորություն կտա Ադրբեջանին, առավել եւս այն իրավիճակում, երբ միջազգային հանրությունը մեղմ ասած դրական դրամադրված չէ Ռուսաստանի նկատմամբ, միջազգային հանրությունը համոզել, որ ռուս խաղապահի առկայությունը այստեղ մեղմ ասած ոչ լեգիտիմ է։ Մենք ինչի ենք նաեւ ականատես լինում, որ օրինակ ինձ համար նոնսենս է, երբ եթե չեմ սխալվում 2 ամիս առաջ, երբ Ռուսաստանի ՊՆ-ն ուրեմն հայտարարություններ տարածել է իշխում խաղապաների վերաբերյալ, որ Ադրբեջանը դիմում է սադրանքների Արցախում, դրանից հետո Ադրբեջանի ՊՆ-ն շատ, այսպես ասեմ, հա, երևի թե նման բան մինչ այդ ականատես չի եղել, շատ կոշտ պատասխաններ տվել Ռուսաստանի կողմին։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանը բնականաբար զգում է Թուրքիայի աջակցությունը, եւ այս իրավիճակում, ինչպես ես դեռևս նշեցի, պատերազմից հետո, երբ Թուրքիան փաստացի մտավ Հարավային Կովկաս, հիմա հերթական քայլն է գնում Ռուսաստանին այստեղից ամբողջովին հեռացնելու համասով։ Ու դա գնում է երկու ֆրոնտով։ Առաջի ֆրոնտը դա Արցախն է, որպեսզի փորձ արի ռուս խաղապային հեռացնել, այստեղ խնդիրը առաջանում, իսկ իր փոխարեն ով պետք է այդտեղ գա եւ ինչ պայմաններով, հա։ Մենք ունենք մի շարք վելուցաբաններ, ովքեր խոսում են այն մասին, որ այդ բացը կարող են լրացնել օրինակ ՆԱՏՕ-ի հազորքերը պայմանական։ Բայց եկեք հասկանանք, թե Հայաստանը ինչ ունի տալու, հա, օրինակ Ռուսաստանին, Ադրբեջանը ինչ կարող է տալ Ռուսաստանին, եւ Հայաստանը ինչ կարող է տալ Եվրոպային, ու Ադրբեջանը ինչ կարող է տալ Եվրոպային։ Օրինակ մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը Եվրոպայի համար դարձել է բավական շատ լուրջ խաղացող, իդեմես էներգակիրների արտահանման առումով, իրենք շատ լավ աշխատում են այդ կոնցեպտում Թուրքիայի հետ, բավական շատ ակտիվ են զգազի արտահանման մասով, իրենք կրկնապատկում են ծավալները հաջորդ տարվա համար, եւ այստեղ հասկանալի է, չէ՞, որ օրինակ որքան հանրային մակարդակով կարող են X պետություններ, հա, Եվրոմիության դժգոհել քննադատել Ադրբեջանին, այստեղ երկու կոնցեպտ է գործում։ Մեկը, որպեսզի ավելի ականջահաճո դառնան Հայաստանի ժողովրդին, ասելով, որ տեսեք, ռուսները վատն են, մենք լավն ենք, երկրորդը իրենք որոշ օրակարգ չեն առաջարկում։ Այսինքն Ռուսաստանի դեպքում, եթե մենք գիտենք, որ առնվազն ռուսներին պետք է, որպեսզի Թուրքիան, հա, ճուժեղացնի իր, այսպես ասենք, գազեցությունը Հարավային Կովկասում, չէ՞, որ այս դաշտում հիմնական ազդեցությունը միշտ համարվել է Ռուսաստանին։ Իսկ այս իրավիճակում մենք ունենք առնվազն հասկանալի լեզվով պետք է բացատրել, որ Ռուսաստանի դիրքերը իհարկե ոչ այնքան ուժեղ են հիմա, իհարկե Ռուսաստանը տեղ-տեղ ցկնում է մեղմ ասած զիջումների, որոնք որ կուզեք ասել Հայաստանի համար այդքան էլ, հա, բարենպաստ չէ, բայց այն շատ լավ հոլովակ կա,
գյուղ ասենց սայի ներքևի հատվածում ու քարը գլորում։ Մեկը պահում է այդ քարը, այտենց փոքր, այտենց քարի կտորներ են այդ քարից ընկնում գյուղի վրա, մարդկանց դժգոհությունն է, թե ինչի այտենց լավ չես կարողանում մեզ պաշտպանես, սկսում են քարերով, նետերով, բաներով խփել այդ մարդումը, որ այդ քարը պահում է, որ գյուղի վրա չգլորվի մեծ վիլիկանի վրա։ Հետո այդ վիլիկանը գժում է, ասում է, լավ, չեք ուզում, թե գնացեք։ Գնում է մի կողմ, այդ մեծ քարը գլորում է, գյուղը քանդում է։ Հիմա նույն իրավիճակում հայտնվել ենք մենք, այո, մենք զգում ենք, որ այն մեծ, հա, քարը, որ մեր վրա գալիս է, դրա մանր կտորները այնուամենայնիվ տեղ հասնում են, այսինքն դա խոսում է այն մասին, որ այո, անվտանգության առումով ռուս խաղապանները դեռևս 100%-ով չեն կարողանում ապահովել անվտանգությունը, 100%-ով այն գործառույթները, որոնք որ պետք է արվեն, բայց եկեք հասկանանք, եթե իրենք մի կողմ քաշեն, ի՞նչ տեղի կունենա։ Հիմա այս իրավիճակում արդեն մենք տեսնում ենք, որ Լաչինի այդ հատվածը փակելով, ուղղակի Հայաստանը, հա, Արցախից կտրելով, առավելիվս պատկերացեք, եթե դա տեղի ունենա Խորը ձմռանը, ճանապարհը փակվի, գազատարների հետ ինչ-որ բան տեղի ունենա, այսինքն ընդհանրապես մենք Արցախը վերջնական բլոկադայի մեջ ենք գցելու։ Պարոն Դերզյան, Լավրովը շաբաթներ առաջ մեզ զգուշացնում էր, որ ասում էր Պրահայան փաստաթղթերի շուրջ պայմանավորվածություն ձեռք բերած Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը եկել են Սոչի, այսինքն այդ մանր քարերն էլ որ չընկնեին մեր գլխին, արդեն զգուշացված էր։ Ինչի ենք մենք էլի անպատրաստ, հա, այս իրավիճակին ու նույնիսկ չգիտենք հիմա ինչ պիտի անենք, պիտի գնանք ադրբեջանցիներին հետ մղենք, թե նստենք սպասենք ռուսներն ինչ կանեն։ Լսեք, իրականում շաբաթներ առաջ Լավրովի ասածը, հա, չպետք է նորություն լիներ մեզ համար։ Մենք դրանից առաջ շատ լավ գիտենք եւ գործող իշխանության հայտարարությունների տեսքով ինչպես են իրենք գործում։ Մենք գիտենք այն փաստաթղթերը, որոնց մասին հրապարակվել էր, մեզ համար նորություն չէր։ Ես ուղղակի զարմանում եմ, որ ժողովրդի մի հատվածը մտածում էր, դե Լավրովը որ ասաց, ուրեմն այնպես է, ժողովուրդ, դա ակնհայտ իրողություն էր։ Այդ փաստաթղթերի մասին նոր չէ, որ մենք իմանում ենք, ու դրա համար ենք ասում, որ այն գաղափարախոսությունը, հա, դա գաղափարախոսություն անվանենք, ֆեյք խաղաղության չի աշխատելու։ Մենք տեսնում ենք, որ խաղաղության դիմաց մենք ստանում ենք նոր զոհեր, խաղաղության այդ ֆեյք օրակարգի դիմաց ստանում ենք նոր գերիներ, խաղաղության ֆեյք օրակարգի դիմաց մենք ստանում ենք տարածքային կորուստ, խաղաղության ֆեյք օրակարգի դիմաց մենք ստանում ենք նոր լարումներ, նոր ճնշումներ, այսինքն այլ ինչ պետք է անի թշնամին, որ սրանց հասնի, որ այդ խաղաղության օրակարգը ֆեյք է։ Ինչի վրա են հույսը դրել ժողովրդավարության ինչ-որ թեզերի, կներեք, Ալիևը ինքը ժողովրդավար է, ինքը բռնապետ է, բռնապետական պետությունը, որպես այդպեսին, բռնապետի իշխանությունը ինչ է ստացում, հաղթեց այդ ֆեյք օրակարգով, ժողովրդավարության ֆեյք օրակարգով շարժողներին, իսկ միգուցե մենք հասկանանք, որ 21-րդ դարում ավելի շատ այստեղ կարևորը ոչ թե այն ժողովրդավարության ֆեյք օրակարգը, որը որ իբրև թե Նիկոլ Փաշինյան առաջ է տանում, այլ առաջին հերթին լուրջ պատրաստված իշխանություն ունենալը։ Երբ դեռևս նշանակում էին բանակցներ, այսպես կոչված, ովքեր որ պետք է թուրքերի հետ բանակցեին, ես դեռևս այն ժամանակ ասի, օրինակ Ռուբեն Ռուբինյանի տեսքով, այսինքն մարդը, որ շփոթում է Դաշնությունը, հա, հանրապետության հետ, մարդը, որ քվեարկությունը չի իմանում, որտե ինչ սեղմի, Թուրքիայի լուրջ դիվանագիտության դպրոց անցածների հետ ո՞նց են բանակցելու։ Ես ուզում եմ, որպեսզի մենք ճիշտ հասկանանք, այն ես չեմ ուրախանում, հա, որ մենք այն ինչ որ ասում ենք, դա տեղի է ունենում։ Իհարկե դա հերթական անգամ ապացուցում է, որ մենք ճիշտ ենք, իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը սխալ, բայց մենք ունենք իրավիճակ, երբ այդ կանխատեսումները հանգեցնում են Հայաստանի պետականության անկմանը, երբ դա այդ ամենը հանգեցնում է Արցախի ուղղակի վերջնական հանձնմանը, ու այս իրավիճակում այն ամենը ինչ տեղի է ունենում։ Իդեմս, ուրեմն, այսօրվա դեպքերի, որոնք որտեղ ունեցան, եւ շատ-շատ այլ դեպքերի, որոնք որտեղ են ունենալու դեռևս, այդ ամենը այն օրակարգի հետևանքն է, այն օրակարգի արդյունքն է, որը որ այսօր ունենք։ Իհարկե ես չեմ ուզում, այսպես ասեմ, հա, բացառել այն աշխարհակաղակական գործընթացները, որոնք որ դրա վրա ազդում են ու ինչ որտեղ նաև արագացնում են այդ գործընթացները, բայց այնուամենայնիվ, եթե մենք ունենայինք նորմալ իշխանություն, պետական ինստիտուտները համակարգող, այլ ոչ թե կներեք, այսօր եթե մենք դիտարկենք բանակում ինչ բարեփոխումներ են տեղի ունենում, այդ 2 տարի հետո նոր սկսում են հոդվածներ հայտնվել, պատերազմից 2 տարի հետո նոր հայտնում են հոդվածներ, որ մենք ինչ-որ զենք ենք առնում Հնդկաստանից, ուզում ենք զենք առնել Հնդկաստանից, հարց առաջանում, իսկ 2 տարի ինչով ենք զբաղված։ Իշխանական պատգամավորն էլ ասում է խաղացողներ եւ նարկոմաններ կան բանակում։ Դե հարցը գիտեք, որ նախ բանակի ինստիտուտը տենց ոչնչացնել, տենց ստորացնել, այնտեղ միջև այդ ո՞նց է Նիկոլ Փաշինյանը ասում էր, թե կոնֆետ էին կրծում, շպրտում էին զինվորների,
հարցը գիտեք որն է, ոչ մի ինստիտուտ չկա, որտեղ խնդիր չլինի, դա շատ նորմալ է, դա միշտ է եղել այդպես, այնպես չի, որ օրինակ բանակը միշտ այդպես եղել է իդեալական վիճակում ու հանգարց սրանք եկան խնդիրներ առաջացան, ոչ խնդիրներ միշտ եղել են, բայց մի բանը, երբ որ դու այդ խնդիրները սկսում ես լուծել, մյուսը բանը, երբ որ դու սկսում ես այդ ինստիտուտը պղծել, երբ որ դու սկսում ես այդպես տխմար հայտարարություններ անել, հասկանում եք, ու դրանով ինչին են իրանք գնում, առաջին իրանք դրանով ցույց են տալիս ժողովրդին, որ բանակի վրա հույս մի դրեք, սենց խնդիրներ կա, դե նախկիններից է եկել այդ խնդիրները, բան այդ թեզերով։ Երկրորդը իրենք դրան զուգահեռ որևիցե բան չեն անում բանակի բարեփոխումների համար։ Հա մի քանի ծրագրեր այսպես ասած ընդունեցին, բայց 2 տարի հետո, այսինքն դուք այդքան վստահ էիք, որ նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթուղթը տենց երկաթյա ամրություն ունի, տենց որևիցե խնդիր չեք ունենալու, դե Արցախից վերջանում եք, բան էլ ոչ մի պատերազմ, հա դու լուրջ այդքան տխմար էիք դուք։ Դե հասկանում եք, մենք իմ համար իրոք աբսուրդային էր, ես ավել բան այս իշխանությունը չի սպասում, որ 2 տարի հետո, մենք հասկանում ենք, որ զենք առնելը դա խանութից կներեք, հրազդան հաց առնել չի, իջնես տեղում մի 5 րոպեում դες հացը լինի կամ ասեն լավ դի, այսօր առավոտվա պարտիան բրծելա, երիկուն կգնաս հացը կվերցնես, մենք հասկանում ենք, որ դա գործընթաց է, որ պետք է ապտեվի, բայց 2 տարի հետո նոր ուրախանալ, որ այ հիմա մենք նոր պետք է որոշեցինք, որ մեզ զենք չեն տալիս ուրիշ տեղից, եկեք ստեղից առնենք, բայց 2 տարի ինչով էիք զբաղված։ Այդ նոյեմբերի 9-ից հետո, երբ որ թշնամին առաջ խաղացում ունեցավ, այդ ժամանակ դուք ինչ հույս ունեիք, գառան դեմքով կանգնելու եք, թշնամին ձեզ խղճա ոչինչ չանի, աշխարհում 21-րդ դարում առավել ևս, հա, տարածքային ամբողջականություն խախտել, պետության սահմաններ խախտել, այդ գործընթացը այնքան դյուրին է դարձել, մենք տեսնում ենք աշխարհում ինչ է կատարվում, որտեղ միակ դիմագրավելու միջոցը դա ամուր բանակ, ամուր տնտեսություն ունենալն է։ Պարոն Դերզյան, անվտանգային այս խնդիրների ֆոնին այսօր տեղի ունեցավ ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումը, որտեղ ելույթ է ունեցել Նիկոլ Փաշինյանը, եւ նա մեծագույն խնդիր այս պահին համարում է ատելության խոսքի առկայությունը։ Ինչ կասեք այս մասին, երբ այս մարդը նախ հենց նախընտրական քարոզ արշավի ժամանակ ինքն էր ատելություն, այսպես ասած, քարոզում ընդ որում ոչ թե այլ երկրների, այլ իր հայրենակիցների նկատմամբ, այնտեղ ամենավերջին հայհոյանքներից մինչև ասֆալտին ծեփել եւ այլն եւ այլն, իսկ մյուս կողմից էլ ասում է, որ ինքը չի վիրավորվում, որ իրեն անվանում են թուրք, նորմալ ազգություն է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, եւ Նիկոլ Փաշինյանը, երբ որ խոսում է ատելության խոսքի դեմ, դա նույնն է, ինչ Ադոլֆ Հիտլերը խոսա մարդու իրավունքների պաշտպանությունից, կամ Քիմ Քարդաշյանը խոսա խիջաբ հագնելու այդ գաղափարից, հասկանու՞մ եք, ինչքան տարբեր են իրարից։ Այսինքն նի մարդ, ով ատելությամբ եկավ իշխանության, հա, ոչ թե հանուն ինչ-որ մի բանի, այլ ընդդեմ գաղափարով, մարդ ուն իշխանության օրոք, հայաստանցի արցախցի տարանջատումը նոր ալիք ստացավ, այդ մարդիկ ստացան իշխանության աջակցությունը, այն իրավիճակում, երբ որ Հայաստանում սևերի սպիտակների մարդկանց բաժանեցին, լուսավորների ու խավարների ինչ-որ sense թազա ձեռմիններ էին հորինում, հա, թալանչների ու չթալանչների, ինչ-որ sense կատեգորիաների, հա, ծախվածների, չծախվածների, ցույցի եկող մարդկանց, այսինքն ինքը ինչ բարոյական իրավունք ունի խոսելու այն բանից, որ Հայաստանում ատելության խոսք կա, ատելության խոսքի հիմնադիրը, հա, ո՞վ է, կարո՞ղ դուք կամ քո քաղաքական հայրերը չեն եղել, իհարկե իրենք են եղել, իհարկե իրենք են այդ ատելության խոսքը գեներացնում, եթե ուսումնասիրենք սոցցանցերում իրենց տարբեր աջակիցների, իրենց Facebook-յան էջերի, YouTube-յան ալիքների, TikTok-ների, տարբեր հարթակների միջոցով իրենք ո՞նց են ատելության խոսք տարածում, ո՞նց են ամենավերջին կարմիր գծերը հատում, չնայելով դիմացին, կինա թե տղամարդ, ինչ տարիքի է, այսինքն իրենք բարոյականություն ուղղակի չունեն, այդ բարոյականությունը իրենց մեջից հանում են, նոր են պաշտոն տալիս։ Այդ մեկ, երկրորդը ինչ վերաբերում է Թուրքիային, հա, ասում են ես թուրք բարոս չեմ վիրավորում, գիտեք, իմ համար դա նորություն չէ, ես կրկնում եմ, մենք հիմա գործ ունենք մի իշխանության հետ, այդ ամբողջ այդ կոնցեպտումը պետք է դիտարկել, որը որ ունի հստակ գաղափարախոսություն, որը որ չի թաքստում, այսինքն այնպես չի, իրենք խոսում են Նժդեհյան գաղափարախոսությունից, բայց գործով ասենք ցույց են տալիս, որ իրենք Թուրքիա հետ են, իրենք շատ ուղիղ ասում են, հա, մենք ուզում ենք բարեկամանանք, մենք ուզում ենք այսպես իրանց հետ լավ լինի, ինչ գնով է լինի, մենք դրան գնում ենք, հիմա վերջին ինչ կլինի իրենց համար մեկ է, արդյունքում մենք ինչ ենք ստանում, մենք արդյունքում ստանում ենք մահեր, արդյունքում ստանում ենք ողբ, արդյունքում ստանում ենք պարտություն,
իրենց գաղափարախոսությունը շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, հա, ինչ են հակադրում։ Սա այլևս գաղափարախոսական պայքար է, միայն քաղաքական պայքար չէ բնականաբար։ Մենք պետք է հասկանանք, որ նման գաղափարախոսական, հա, նման գաղափարախոսության մենք պետք է հակադրենք մեր գաղափարախոսությունը, որը որ ամենակարևորը։ Զերծ կլինի հայրենասիրության, այսպես ասենք, հա, գեր ինչ որ տես ծանրաբեռնվածությունից, այդ հայրենասիրական պաթոսից զերծ կլինի։ Շատ հստակ ռացիոնալ օրակարգ։ Ես հավատում եմ իրականում, որ դու կարող ես ունենալ գաղափարախոսություն, հայրենասիրական գաղափարախոսություն, դա պարտադիր չի, դու հենց կենացով ասես, մեռնեմ ազգի զորությունը, չէ։ Լավ մասնագետ է, պրոֆեսիոնալ մասնագետ, իր պետության օգտակար մարդը, ինքը արդեն իսկ կրում է այդ հայրենասիրության մի որոշակի հատված։ Մարդը, որ իր ոլորտում իր գործը լավ է անում, մարդը, որ նա, չգիտեմ, ինժեներ կլինի, իրավաբան կլինի, տնտեսագետ կլինի, բիզնեսմեն կլինի, որ այսպես ասենք, իր խղճ առաջ մաքուրը եւ իր գործը անում է, իսկ այդը նաեւ դրանից շահում է պետությունը։ Դա արդեն իսկ հայրենասիրական գաղափարախոսության մի մոդել է, երբ որ դու գործում ես արդար եւ մաքուր, դրանից նաեւ շահում է պետությունը։ Հենց այդ գաղափարը յուրաքանչյուր քաղաքացում ասով մենք պետք է որթեգրենք իրենց գաղափարին, մենք պետք է առաջարկենք մերը, իրենք ինչ են անում։ Իրենք ասում են, մենք շարժում ենք այդ գաղափարախոսությամբ, դրան այլ ընտրանք չկա, դրան այլ ընտրանքը պատերազմն է, այսինքն, բայց մեր արդյունքում մենք ինչ ենք ստանում։ Մենք Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը, հա, դարձել են ծանր հիվանդ, ով առնահոսում են։ Իրենք ասում են, եկեք մինչև վերջին արյունը քամենք, մարդ ես էլի, կարողա նա որ մեզ դանակահարել, հա, կամ ես փրկի։ Մեր գաղափարախոսությունը վերաբերում է նրան, որ մեզ դանակահարողը, մեզ մորթողը ու առաջին դեպքը չի, հա, այսինքն ինչից մենք հետևություն չենք արել։ Սումգայիթից հետևություններ չեն արել, 15 թվականի ցեղասպանությունից հետևություններ չեն արել, Արցախյան առաջի պատերազմից հետևություններ չեն արել, Ապրիլյան պատերազմում ուրեմն տեղի ունեցած այդ գլուխ կտրելուց բան չեն կարել, հետևություն չեն կարել։ Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը, որ տեղ ունեցավ ու իրեն ազգային հերոս տվին, հայ զինվորին կասնահարողին Ադրբեջանում, դրանից հետևություն չեն կարել, հետևություն չեն կարել նրանց, որ 90-ականներին սկսած այդ սերունդներին, որոնք որ հիմա արդեն մի մասը բանակում ածառը, մի մասը արդեն հասուն քաղաքացի երկրի ընտրողը, սովորեցել են, որ հայը վատնահային պետք է ատել։ Մենք ինչի՞ց հետևություն չենք արել, էլ ինչ պետք է անեն, չգիտեմ, մի հատ ինքնադիր բերեն կամ ուղղաթիր կիսլատալացնեն հայ ժողովրդի վրա, որ մենք հասկանանք, հա, որ ի վերջո մենք գործ ունենք նրանց հետ, ում գենետիկորեն իրաց մեջ դրած է, որ հայը վատն է։ Բայց ձեր հարցադրումներից արդեն փաստ է, որ հետևություն չեն կարել, որովհետև նույն Հունգարիայում, հա, որտեղ կացնահարվել էր մեր սպան, դիվանագիտական հարաբերությունները այն կարգի արագությամբ են վերականգնում, որ Արադ Միրզոյանը նախորդ շաբաթ հայտարարեց, որ շատ շուտով կունենանք դեսպան Հունգարիայում եւ Հայաստանում։ Գիտեք, ես որից եկեմ, իմ անկյալ զարմացած չեմ։ Նրանք, ովքեր որ թուրք-ադրբեջանցի են ներում, Հունգարիայի իշխանությունը քիչ պտնեն, այնտեղ Հունգարիայի իշխանությունը չեն փոխվել։ Այդ ամենի մասին շատ ավելի հանգամանալի ծորեր ես խոսեց Արմեն Աշոտյանը, ես անկեղծ ոչ ոքի չեմ զարմանում այդ պրոցեսի վրա։ Մենք գործ ունենք ԿԿՄ մի իշխանության հետ, որը որ ինչ որ բան անում է, հետո է մտածում այդ արածը ոնց կարելի է այսպես թքել դիզել, հա, ոնց կարելի է բացատրել, ոնց կարելի է հիմնավորել։ Իրենք չունեն ռազմավարություն, իրենք չունեն քաղաքականություն։ Վերջին 2, այսինքն 4 տարվա ընթացքում իրենք 2 կտրուկ փոփոխությունների են գնացել, սկզբից գալիս էին այն ոչ մի ֆիզիկականությամբ, հա, ժողովրդի հետ մենք ամեն ինչով կիսվենք, ոչ մի փաստաթուղթ առանց ձեր իմաստության չի ստորագրվի, հետո ինչ եղավ, հետո իրենք առավելապաշտներից, հա, ոչ մի ֆիզիկականից, դե տեսեք, նախկինները հանձնում էին Արցախը, մեկ եկանք, տեսեք ինչ են կանել, հիմա միջով Տիգրան մեծի սահմաններ հասնելու են։ Արդյունքում ինչ եղավ, արդյունքում այս կտոր մնաց երկրից։ Ինչ եղավ դրանից հետո, իրենք ամեն ինչ գնացին այն ճանապարհով, որ իրենք իրենց ստորագրեցին, ժողովրդից թաքուն դարեցին, դրանից բացի այն բոլոր խոստումները, որ տվել էին, չարեցին, ու հիմա էս իրենք ընդհանրապես մի ճանապարհով են գնում, իրենց իշխանությունը պահելով, իրենց հայտարարությունները նաև խոսում են այն մասին, որ իրենք գնել են կարտայության համար, հաբրգել են արդեն այն իշխանության, հա, ինքնավստահություն են, ցանկացած իշխանություն, ինչ որ պաբոչնի էֆեկտներ ունի, այդ պաբոչնի էֆեկտներով են արդեն իրանք ապրում, այդտեղ իհարկե նաև մեր մեղավորությունը կա որպես ընդդիմություն, որ մենք դեռևս չենք կարողացել իրենց հերացնել, ու այդ ամենի արդյունքում նաև իշխանությունները իրեն զգում է, այսպես ռուսի ասած, մորե պակալենը, իրեն շատ լավ է զգում, եւ նաև պետության մակարդակով մենք տեսնում ենք, որ իրենք կրկնում եմ, մի բարեփոխում, մի փոփոխություն գոնե չկա,
որ իրենք կարող են օրինակ բերել, ասել, մենք այս ինչ բանը արել ենք ու դրանից այս ինչ լավ բաննա դուրս եկել։ Չկա դա ուղղակի, ոչ թե ես չեմ ցանկանում։ Մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները, ովքեր որ դիտում են այս եթերը, ովքեր որ հետևում են, թող ընդհանրապես դա ուսումնասիրեն։ Ինչ բարեփոխում է տեղի ունեցել պետության մակարդակով, որ այդ բարեփոխումը, այսպես չակերտավոր բարեփոխումը, դրական ինչ որ բան է բերել։ 4 տարվա, 4.5 տարվա արդեն իշխանության կողմից, բացի ողբից, բացի պարտություններից, բացի լարվածությունից, թե ներքաղաքական, թե ուրեմն սահմանային, ինչ ենք մենք ստացել այս իշխանությունից, այն մարդիկ, ովքեր որ սրտացավոր են դուրս են եկել փոփոխությունների ակնկալիքով, ովքեր որ ուզում էին ինչ-որ բան լավ լիներ, ես այդ մարդկանց չեմ մեղադրում, բայց այդ մարդիկ էլ պետք է ցույց տան, որ իրենք ուղղակի կներեք բան չեն, հա, ատրիբուտ չեն, որտեղ այդտեղ արդեն իրենց ինքնասիրության հարցն է, որտեղ իրենց միջոցով են սրանք եկել իշխանության, սրանք արժանիքներ չունեն ինչ որ յուրահատուկ, մարդկանց միջոցով, ժողովրդի միջոցով են իրենք եկել իշխանության, ու ժողովուրդը մի բան անդամն է, պարտավոր, պարտավոր է լավ իմաստով, որ ցույց տա, որ ինքը արժեք ունի, որ իրեն չի կարելի օգտագործել, իսկ որ փորձի իրեն օգտագործի, ինքը դուրս կշպրտվի ու կգնա պատմության աղբանոց։ Պարոն Դերսյան, ինչ ուզում եք ասեք, այդ մարդիկ չեն վիրավորվում, հա, նույն դիմադրություն շարժման քայլերթերի ժամանակ հնչում էր թուրք Նիկոլ, այսպես ասած, վանկարկումները, հիմա այս մարդն ասում է, որ ես չեմ վիրավորվում դրանից։ Սա նշանակում է, որ ընդդիմության, այսպես ասած, բառապաշարից նաև այս ածականը հանվում է։ Տեսեք, այստեղ էական հետևյալն է, ես ի սկզբանե ասել եմ, մենք պետք է շարժվենք մի շատ կարևոր գաղափարով, որի անունը պետք է լինի դա, ոչ թե ընդդեմ Նիկոլի, հա, մենք նախ մենք մի հատ մեծ խնդիր ունենք դաշտում, հա, նաև դա մի շատ սոցհարցումներ են ցույց տալիս, որ քաղաքական ուժեր այս պահին Հայաստանում վստահություն չունեն, դա իրականում շատ վատ է, նաև պետք է հասկանան, որ զուսակցությունները, ովքեր որ ինչ-որ օրակարգ ունեն, իրենք չպետք է ասոցացվեն Նիկոլի դեմ պայքարով, հա, Նիկոլը կներեք որքան էլ լինի գործող իշխանություն, այն Արմինյանիվ շատ ճոխ կլինի իր տեսակի համար, եթե իրեն որակեն որպես, հա, մի անձ, որի դեմ մի ամբողջ կուսակցություն կամ դաշինք պայքարում է։ Մենք պետք է մեր գաղափարները առաջ տանք, մենք պահպանողական կուսակցություն ենք, մենք պետք է ժողովրդի մեջ այն վստահությունը արտասնենք, որ մենք ուղղակի ինչ-որ բոլորի պես կուսակցություն չենք, մենք ունենք մեր դերը, մենք ունենք մեր քաղաքականությունը, մեր ռազմավարությունը, ու առասարակ, հա, իշխանության դեմ պայքարում չպետք է դիրքավորվել, որ դու հենց Նիկոլին դեմ ես։ Ես հատուկ շեշտեցի այն հանգամանքը, որ իրենք ունեն շատ հստակ գաղափարախոսություն, որով որ շարժվում են, դրան չպետք է հակադրել միայն ընդդեմ այդ գաղափարախոսության, չպետք է ասել, դե մենակ Նիկոլը գնա եւ վերջ, մարդիկ դրա համար փողոց դուրս չեն գալու, չպետք է ասել, դե գիտեք, այս իշխանությունը հենց գնաց, ամեն ինչ կդզվի, չէ, այտենց չի լինելու, մենք պետք է առաջարկենք մեր օրակարգը, մեր գաղափարախոսությունը, ու այդ առումով ակտիվ աշխատանք տանենք ժողովրդի հետ, մենք պետք է հետևություն անենք վերջին շարժումների տեղի ունեցած սխալներից, բացթողումներից, հա, մենք հասկանում ենք իհարկե, որ ցանկացած գործընթացի ձախողում կամ հաջողության չհասնելու վերջնական, հա, հաջողության չհասնելու միտումը հանգեցնում է նաև նրան, որ գործող իշխանությունը իր դիրքերը ամրացնում է, մենք դա շատ լավ գիտակցում ենք, բայց մենք պետք է հասկանանք մի բան, ոչինչ միանգամից տեղի չի ունենում։ Ընդամենը 4.5 տարի առաջ, ես շեշտում եմ ինչի ընդամենը, որովհետև եթե ուսումնասիրենք հեղափոխությունների, հա, իշխանապողությունների պատմությունները, ապա մենք կտեսնենք, որ կարծես թե այդքան էլ հեշտ չի եկած իշխանությունը, փողոցով եկած իշխանությունը հերացնել։ Դա իրականում շատ բարդ, առավել եւս երբ բազմից եմ այդ օրինակները բերել տարբեր դասախոսությունների ընթացքում, Ժին Շարփի այսպես հեղափոխության մեթոդներով եկած որևիցե իշխանության, հա, նման մեթոդներով հերացնելու դեռևս նախադեպ չկա, դա որքան ցավալի է, մի այդքան էլ անհնար չէ, բայց կրկնում եմ, ունենալով լավ տեխնացու, լավ ծրագիր, մենք պետք է ժողովրդի հետ շատ անկեղծ լինենք, շատ ուղիղ պետք է խոսենք մարդկանց հետ, մարդիկ այս իշխանությանը չեն սիրում, մարդիկ այս իշխանությանը չեն ընդունում, բայց մարդիկ սպասում են, գիտեք, սպասումներն էլ են շատ, սպասումների, այսպես ասենք, պլանկերները շատ բարձր, այսինքն այնպես չի, որ մենք պետք է ինչ-որ մի Նիկոլի փոխարեն նոր Նիկոլ բերենք, որովհետև եթե որևիցե անձ, որևիցե իշխանություն գա սրանց փոխարինի ու հանգարդ ծախողի, ապա Նիկոլ Փաշինյանի և իր թիմի համար հնարավորություններ ու վերադառնալիս, վերադարձից հետո
եւ ժողովուրդը վերջնական կի հաստատվի եւ պետությունը վերջնական կկործանվի, այսինքն մենք իրականում այսպես շատ բարդ մի իրավիճակում են գտնվում, հա կուզեք ասել ռուսկի ռուլետկայի պես ինչ որ մի իրավիճակը, զենքերը բոլորը իրար վրա բարձել են, թե ումը երբ կկրակի, ոնց կկրակի, աշխարհակահաղական գործընթացն է հաշվի առնելով, այս պահին կանխատեսել հնարավոր չէ, որովհետև լուծաբան չի կարող կանխատեսել, թե ինչ տեղի կունենա։ Հիմա անգամ Նիկոլ Փաշինյանն է արձանագրում, որ Ադրբեջանը նախապատրաստվում է ցեղասպանության, հա, իշխանությունը փաստորեն լուրը արձանագրողի դերում է, ընդդիմության դերակատարությունը այստեղ ինչպես եք դուք տեսնում, պարոն։ Տեսեք, իրավիճակը շատ բարդ է, ես հետևյալ տեսքով եմ տեսնում, այսինքն ընդդիմությունը որպես այդպես ինչ լծակներ ունի, ընդդիմությունը միջազգային տարբեր հարթակներում բարձրաձայնում է Ադրբեջանի կողմից իրականացվող մեղմ ասած խոշտանգումների մասին, մեր գերիների մասին, մեր տարածքային ամբողջականությունը խախտելու մասին, այսինքն առավելագույնը ընդդիմադիր մեր ուժը հանրապետական իրավունքից կարող եմ խոսել, հա զուտ որպես հանրապետական խորհրդի անդամ, հա ինձ իրավունք չվերապահեմ այլ ուժի, որովհետեւ գործողության մասին խոսել, մեր ուժը անում է ամեն ինչ, թե իդեմս այն պատգամավորների, ովքեր որ գործողված են ազգային ժողովով, թե իդեմս մեր կուսակցության ավակ սենի ղեկավար կազմի, ովքեր որ տարբեր միջազգային կառույցներում հանդես են գալիս եւ ներկայացված են, մենք անում ենք առավելագույնը, առավելագույնը ինչ կարող ենք անել, մենք բայց դրան զուգահեռ պետք է ասենք, մենք չունենք լծակ, օրինակ գերագույն գլխավոր հրամանատար լինելու, մենք չունենք լծակ կառավարությունում որպես գործողություն անել, այդ ամենը իշխանության վրա է, մենք ունենք երկու բան, ինչ կարող ենք անել, մեկը մեր բոլոր ռեսուրսները, բոլոր հնարավոր ռեսուրսները ներդնել արտաքին դաշտում, հա հնարավորությունս Հայաստանի այն կեղտոտված ռեյտինգը, որը որ այս իշխանությունները ասես ոդքերը սրբեցին դրա վրա, այդ միձը մաքրելու ու փորձնելու մեր հեղինակությունը բարձրացնել, ու երկրորդը դա Հայաստանի ներքաղաքական դաշտում մարդկանց հետ, ժողովրդի հետ առավելագույնս անկեղծ, առավելագույնս բաց խոսելու եւ հնարավորության դեպքում ինչ որ պահի, դա չեմ կարող ասել երբ կլինի, ճիշտ պահի վերջնական իշխանությունը հարված հասնելու համար։ Ոչ, ժողովուրդը այլ պատկեր է տեսնում, հա, տեսնում է, որ սոցցանցերում նույն ընդդիմադիրները միջնորդավորված կազմիտներ են միմյանց ուղում, ինչը նոր թափ է առել պարոն Դերսյան, դուք վստահ եմ նկատած կլինեք, մյուս կողմից տեսնում է ազգային ժողովում նաև կառուցողական ընդդիմության դիրքավորում, արդեն կան քվեարկությունների մասնակցություններ, ազգային ժողովի նորմալ բնականոն աշխատանք։ Տեսեք, շատ պարզ մի իրողություն կա, երբ որ մի գործընթաց գնում է ոչ այնքան այն ճանապարհով, որը որ ակնկալվում է, բնական է այդտեղ լինում են երկու տեսակի խմբեր, խմբեր, որոնք որ փորձում են կոնկրետ փնտրել մեղավորների, և խմբեր, որոնք որ ի սկզբանե սպասում են գործընթացի տապալման, որպեսզի փնտրեն մեղավորների, կա նաև երրորդ խումբը, որը որին կոմի շատ հարգված է, դա թե քաղաքական հասարակական են գործիչներն եւ թե ժողովուրդը, որը որ օբյեկտիվորեն, հա, ունի պահանջներ, ունի դժգոհություններ, որոնք որ պետք է լսել, այնպես չի, որ բոլոր դժգոհողները իրենք ինչ որ սեփական, ինչ որ առանձին օրակարգ առաջնորդողներ են, դա իհարկե առանձին խմբակներ կան, վարձկաններ կան, բայց դրանք մեղմ ասած մեր տեսադաշտում չեն, հա, ինչպես ասում են, իրենց դեպքում են կարող ասել, շները հաճում են, հանրապետականը գնում է առաջ։ Ինչ վերաբերում է կոնկրետ այն մարդկանց, ովքեր իրոք մտահոգ են ու տեսնում են խնդիրներ, իհարկե փառք ու պատիվ այդ մարդկանց, պետք է լսել, մարդկանց խորհուրդները պետք է հաշվի առնել, դրանից հետևություն անել։ Ինչ վերաբերում է ազգային ժողովին, հա մենք պետք է մի բան հաշվի առնենք, հա, չպետք է լինի գործողության միայն գործողության համար, չպետք է լինի քայլ միայն ուտ այդ քայլը անելու համար, չպետք է լինեն այնպիսի process-ներ, որ ուղղակի մենք ցույց տանք, որ գիտեք, թե մենք ընդդիմադիր ենք, մեր գլխավոր օրակարգը իշխանության հերացումն է, ոչ թե ցույց տալը, որ գիտեք, մենք լավ փոփուշ ենք, իսկ իրանք վատն են։ Այտենց լիներ, կնայեք 18 թվականից հետո առանձնահատուկ հանրապետականը կարող էր քաշվել մի կողմ, ասել են, դուք եկեք իշխանության, այլևս ոչ թե գործընթացի չմասնակցեք, դուք եկեք սրա պատասխանատվություն կրեմ, դե պատասխանատվություն կրեք։ Այդ ժամանակ արդեն ոչ մեկ ինչ պետք է ասեն, ասեն նախկիններն են մեղավոր, ինչ էին ասել, որ քաղաքական դաշնում եթե այդ մարդիկ չնային, քաղաքականությունից առանձնահատուկ դուրս գան, բայց նպատակը այդ գործընթացում մնալու էն էր, որպեսզի պետությունը փորձեր տեղի զարգանալ։ Ես ասեմ ձեզ ավելին, 18 թվականից հետո
Եբ Նիկոլ Փաշինյանը շատ կեղտոտ ձևով վերցրեց իշխանությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տարբեր վերլուծական մակարդակներով, խորհրդատվությունով փորձում էր օգնել այս իշխանությանը։ Ես չգիտեմ աշխարհում որևիցե մի պետություն, որտեղ որ փողոցով հեռացած իշխանությունը, եկած իշխանությանը փորձի իր փորձով, գիտելիքով, վերլուծություններով, առաջարկներով օգնել պետություն կառավարել։ Ես նման նախարդը չգիտեմ։ Իսկ մեր իշխանությունը անում է դա, հանրապետական կուսակցությունը անում է դա, բայց դրան ի պատասխան մենք ինչ ենք ստանում։ Ես շատ լավ հիշում եմ, ուրեմն 18 թվականի բանավեճն էր, որին մասնակցում էր մեր կողմից Արմեն Աշոտյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից մասնակցում էր Ալեն Սիմոնյանը։ Ինչ տեղի ունեցավ, Արմեն Աշոտյանը իր խոսքում ասեց, որ դուք որպես ապագա սպիկեր, պարոն Աշոտյանը շատ լավ կարողանում է գործընթացները կանխատեսել, ասաց, ես ձեզ կօգնեմ, ինչով որ կարողանամ, նույնիսկ եթե ես խորհրդարանում չլինեմ։ Ալեն Սիմոնյանը շատ ցինիկ ձևով ասաց, պարոն Աշոտյան, դուք չեք լինելու խորհրդանում, հանգիստ եղեք, այսինքն հասկանում եք, մեկնածը ձեռքը նրանց, այն անարժաններին, բայց այդ անարժանները պետության ղեկավարն էին դառնում։ Նույնիսկ այդ ինքնավստահությունը, այդ ցինիկությունը, դեռ վերջնական իշխանություն չհամրագրած իշխանությունը, այսպես օթերից այս գետնից կդրվել է դեպի օթեր գնալը, այդ ամեն ինչ, այդ գոռոզը, գոռոզությունը, ինչի հանգեցրեց։ Հանգեցրեց նրան, որ իրենք տապալվեցին, իրենք նոյեմբերինից հետո մի քանի ամիս, ուղղակի չգիտեմ, երևի այնպես որովհետեւ լյուքը այնպես բարձացնեին, կա որ լյուկի մեջ էլ էին այնպես պահկված, հետո այն հիմա այնպես լեզուն երկար են, հասկանում եք։ Ու այդ մեթոդը, այդ մոտեցումը արդեն ցույց տվեց, որ իշխանության նեկել անձինք, ովքեր որ պետական ինստիտուտների կարևորությունը, պետական կառավարումը բացառապես չեն գիտակցում։ Իսկ մենք մեր գործողություններով փորձով ցույց ենք տվել, հա, որ հանրապետական անգամ պատրաստ է դրանից հետո իրենց օգնել, բայց երբ որ դու ձեռք ես մեկնում քո փորձով գիտելիքներով, բայց քո ձեռքը մի կողմ են գցում, ասում դու մեզ պետք չես, հետո պատերազմ են պարտվում, միջազգային հարաբերություններում կործանվում են, ոչնչանում են իրենց, այսպես ոնց ասեմ, այս բաժակը 1000 անգամ ավելի մեծ արժեք ունի, քան իրանք միջազգային ցանկացած արենայում ցանկացած բանակության ժամանակ։ Բայց հավաքական ընդդիմությունն էլ տապալվեց, պարոն Դերսյան, առնվազն պատերազմից հետո այս վերջին 2 տարիների պայքարում չեք կարծում, որ եկել է անկեղծության պահը եւ սանիտարական, այսպես ասած, աշխատանքների կարիք կա նաեւ ընդդիմալու շարքերում։ Իհարկե, ես ովքեր չեն կարողանում, ոնե մի կողմ քաշվեն։ Լսեք, շատ պարզ մի հատ իդեոլոգիա կա, իմ համար դա առնվազն շատ հասկանալի է։ Ես երբեք չեմ եղել այն բանի ճատագովը, որ ով մեր հետ չի, ինքը վատն է, ով մեր հետ է, ինքը լավն է։ Չէ, երբեք ես նման գաղափարի կոմնակից չեմ ասում, ավելին ինքս լինելով ընդդիմադիր, ինձանից սկսած ամենաառաջ քննադատներից մեկն եմ։ Այո, մենք շատ բաներ ձախողել ենք, ընդհանուր հավաքական ընդդիմությունը։ Իհարկե դրանից պետք է հետևություն անել։ Ես պատահական չնշեցի, որ 17-ի շարժումը, վերջի շարժումը, այդ բոլոր սխալները պետք է հաշվի առնել, որտեղ ենք, ինչ բացթողում ունեցել, որտեղ ինչ սխալ ենք ունեցել, մարդկանց հետ է պետք խոսել, հա, օրինակ տանը ստաց մարդով գիտի, օրինակ մի 2 կիլոմետր ենքոմ ցույց է տեղ ունենում, ինչ ինքը դուս չի գալիս փողոց, որ պայմանի դեպքում փողոց դուս կգա, ասեմ ավելին, մեր գաղափարի մեջ մտնում է նաև մի հատ շատ կարևոր կոնցեպտ։ Մենք չենք ասել, հա, որ գիտեք, այս սեղանի շուրջ 2 աթոր է դրած, երկուսն են մենք ենք գրավել, հա, մենք բազմիցս դրա մասին ասենք, մենք օրինակ Բաղրամյանը մենք ցույց անում, խնդրեմ, Մատենադարան, Ազատության հրապարակ, Ֆրանսիայի հրապարակ, ցանկացած այդտեղ բացը դու քարիք, մենք դուք դժվար եք մեր գործողությունից, խնդրի չկա, ցանկացած ուժ, ով իր մեջ գտնում է այսպես, հա, հնարավորություն հեռացնելու այս իշխանության, թող գա մենք օգնենք, մենք մի անգամ չէ, որ ապացուցել ենք, որ թե քաղաքական ուժերի, թե այլ գործիչների կողքին պատրաստ ենք կանգնենք։ Մենք դա ապացուցել ենք առաջնի հերթին Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի խոսքով, որ ինքը ասել է, ես որևիցե, հա, քաղաքական ինչ-որ ձգտում, քաղաքական պաշտոնի չունեմ։ Այսինքն Սերժ Սարգսյանը հստակ ասաց, մենք ում ինչով կարողանանք կօգնենք սրանց հեռացնելու հարցում, մենք ձեզնից ոչինչ չենք ուզում։ Երրորդ նախագահը ասաց, ես չեմ առաջադրվում, ես ոչ թե գործընթացի իմ դեմքով, այսինքն որպես առաջնորդ չեմ ասացում, ես կօգնեմ, մեր թիմը կօգնի, մենք հստակ օրակարգ ենք առաջարկել, ովքեր որ կարող են, խնդիր չկա, թող անեն, մենք իրենց կօգնենք, մենք դրանով ցույց ենք տվել, որ մեզ համար առավել կարևորը ոչ թե ինչ որ մի հատ թիքիա պոկելը, հա, իշխանությունից, այլ մեզ համար առաջնային է բան անել, է մեղմ ասած, էս արհավիրքից ազատվել է։ Հիմա եթե վաղը կհայտնվի որևիցե ուժ, կամ եթե կա այդ ուժը աճի, հա, որ
օրակարգերի ինչպես Նիկոլ Փաշինյանին հերացնել, խնդիր չկա։ Մենք սիրով կկանգնենք այդ ուժի կողքը, այսինքն մենք չենք գրավել այդ տեղերը։ Այդ ամբյոն օրինակ ես չեմ վերցել միկրոֆոնը ձեռքս կամ ռուպերը ձեռքս, ասել դե գիտեք, կամ ես եմ խոսելու կամ ոչ մեկ չի խոսելու, ոչ։ Եկեք արեք, մենք ձեզ կօգնենք առավելագույն ուժերով, ես վստահ եմ, հա, ու տեսել ենք, դապացուցել ենք նաև այս քանի տարվա ընթացքում, որ այն ուժերով, որ առաջամարտիկ են ընթանում, բոլորի կողքը կանգնել ենք։ Իհարկե այն ուժերի, որոնք որ, այսպես ասենք, Նիկոլ Փաշինյանի օրակարգը չեն սպասած։ Պարոն Դերսյան, այդ նոր ծնված ուժերի, այսպես ասած, քաղաքականությունն էլ տեսանք, հա, մարտիկ ձևավորվեցին, հետո շատ արագ պարակտվեցին, հետո սկսեցին մանդատների կռիվ անել իրար հետ, եւ այլն, հա, արդյոք մենք ժամանակ ունենք սպասելու, որ նոր ուժ ծնվի, ձևավորվի, մեծանա, հասունանա։ Տեսեք, իրականում եթե խորանան քաղաքագիտորեն, ապա էլիտաները ինչ որ տենց քաղաքական էլիտաները, հա, մի օրում չեն ծնվում։ Դրա համար պետք են տարիներ, եթե այսպես քաղաքագիտորեն խորանանք, որտեվ մեզ չէ մեկը ծնվեց, մի օր եկավ քաղաքականություն մտավ, ասաց վերջի սովորանից ես քաղաքականությամբ եմ զբաղվում։ Այստեղ խնդիրը այն է, որ և այո, ինչպես դուք ճիշտ նշեցիք, մենք ժամանակն էլ չունենք դրա, ու դրա սպասելու ժամանակն էլ չունենք, բայց կրկնում եմ, անել գործողություն, հանուն գործողության, օրինակ հենց հիմա կարող ենք իրար հետ լայվ մտնել կամ գրառում անել, որ օրինակ հավաքվում ենք Ֆրանսիա հրապարակում կամ որից այլտեղ, գնում ենք իշխանապողության։ Չի գործելու մեխանիզմը։ Մենք իհարկե այն սխալները, որոնք որ արեցինք, դեն շատ պետք է հետևություն անենք, ու դրա ամենամեծ գնահատական նաև մենք տեսնում ենք մարդկանց որքան աջակցություն կա։ Մենք ունենք մի շատ հստակ բան։ Նիկոլ Փաշինյանը չունի ժողովրդի աջակցության մեծամասնություն։ Այո, նա ունի որոշակի աջակցություն, որը որ հիմնված է ավելի շատ, այսպես ասենք, վերջ 4 տարվա ընթացքում աշխատանք ստացած մարդկանց վրա, որոշակի պետական, այսպես որ պետաշխատողների որոշակի խմբի վրա, որ այն անձնական շահ ունեցող մարդկանց վրա։ Այդ մենք տեսնում ենք, ինչպես նաև ժողովրդի այն փոքր հատվածի վրա, որը մնացել է, որը որ այսպես մոլորության մեջ է։ Մենք դա տեսնում ենք։ Մենք ունենք ահռելի մեծ դաշտ, որտեղ որ մարդիկ վստահաբար, եթե հայտնվի շատ ուժեղ կոնցեպտով միություն, հա, այսպես ասենք, հա, միասնություն կամ ինչ-որ մի հատ, որտեղ որ լինի շատ լավ վարչապետի տեխնացու եւ շատ լավ թիմ եւ շատ լավ գաղափարախոսություն, ու դրան զուգահեռ փողոցում, եթե փողոցով ենք այս իշխանությունը ճիշտ մեխանիզմներով աշխատող, որտեղ դու կարող ես շատ լավ թիմ ունենալ, բայց փողոցային պայքարում շատ թույլ լինել։ Մենք չպետք է մոռանանք, որ մենք գործ ունենք Նիկոլ Փաշինյանի հետ, մարդու, որ փողոցային պայքարում ուղղակի, ոնց ասեմ, մեծացել է, ինքը մեծացել է փողոցում, ինքը մեծացել է փողոցային պայքարում, ինքը հրաշալի գիտի ամեն հատվածը, ասֆալտի ամեն կտորը, ամեն ճանապարհը, ինքը շատ լավ դա գիտի։ Մենք դա պետք է հասկանանք, հա, որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը ունակ չի ղեկավարել պետություն, բայց ունակը ղեկավարել ցույցեր։ Մեր դեպքում մենք ավելի շատ մի իրավիճակում ենք, երբ մեզ ընդդիմությունը ունակ ղեկավարել պետություն, մենք ունենք շատ լավ կադրեր, բայց այստեղ խնդիր կա զարգացնելու այն ունակությունները, որոնք որ վերաբերում են փողոցային պայքարին։ Այդ ամենը երբ տեղի ունենա, վստահաբար մենք կարողանանք վերջնական խնդիր լուծել, որպես այդպեսին, եթե որպես ամփոփեմ, հա, այդ հատվածը, պետությունը ղեկավարելու, պետական ինստիտուտները զարգացնելու թիմ, այո, կա։ Պետությունը ոտի հանելու, զարգացնելու պետական ինստիտուտներից բացի նաև օբյեկտիվորեն, հա, ժողովրդի աջակցություն ստանալու պոտենցիալ կա, որովհետև ժողովրդի մեծ ամասությունը այսօր չի ընդունում գործող իշխանությունը։ Դա էլ ունենք։ Մնում է երրորդը՝ այդ ժողովրդին միավորելը։ Երբ այդ պահը գա, վստահաբար այս իշխանությունները մեկ օր առաջ անգամ կլեքեն այն, այսպես ասենք, հա, կառավարական տես տունը, որտեղ որը որ զբաղացել են, ու դա վստահաբար կլինի շատ ոչ հեռու ապագայում։ Երկու շաբթին բարի չէր ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանի և փոխվարչապետ Համբարձում Մաթեոսյանի համար, թեպետ պաշտոնական, այսպես ասած, հայտարարություններ դեռ չկան, բայց ասում են, որ երկուսն էլ ազատվել են պաշտոնից։ Ինչ է կատարվում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում ձեր գնահատմամբ, որովհետև կա երկու վարկած, հա, մեկը, որ այս երկու անձնավորությունները տապալել են Բրյուսելի նախընտրելի ռեկտորին, այսպես ասած, նշանակումը, երկրորդ վարկածը, որ Համբարձում Մաթեոսյանի գլխին սև ամպեր դեռ պուտակվել էր քաղաքացիական պայմանագիր վարչության, հա, ընտրության ժամանակ, երբ նախընտրվեց, հետո դուրս մղվեց այդ ցուցակից։ Տեսեք, իրականում իրենց ներկուսակցական, հա, իրենք հերթական անգամ ապացուցեցին դեռ իրենց քվեարկության ընթացքում, որ
անգամ կեղծում են իրենց ուրեմն ներքին ընդդությունները, այն որ իրենց մոտ առնվազն հանգիստ չէ իրավիճակը, դա մենք բազմիցս դրա մասին, հա, ականատես ենք եղել, տաբեր թե քյուս ներքին զրույցների մակարդակով շատ չեմ ցանկանա բարձրացնել, մեղմ ասած առողջ մտնոլորտ չի տիրում իրենց մոտ։ Ինչ վերաբերում է տեխնացուներին, ապա քրթության նախարարը, գիտեք, մեղմ ասած նման կոնֆորմիստ, ինքը ուղղակի պետք է վաղուց ուղղակի դուրս շպրտվեր։ Մարդը որ ասում է, դե գիտեք, բանա այնպես է, հատկապես շենքի վերաբերյալ կառավարության, որը որ 8000 տեղից ծակել են, ասում է, դե ծակերը լցնելու են, հա, այն որ գիտեք, այդ էսա կոնֆորմիստների առավել ևս կրթության ոլորտում ես չեմ կարող ընդունել։ Կրթությունը ինքը, հա, կրթության ոլորտը ինքը որպես այդպիսի ինքնին հեղափոխական ոլորտ է, որովհետև անդադ պետք է շարժվել առաջ, այն ինչ որ հնանում է պետք է մեջտեղից հանել։ Իսկ այս իրավիճակում մենք գործ ունենք շատ կոնֆորմիստ դեմքերի հետ, այսինքն դեմքի հետ, փողվարչապետի մասով չեմ կարող ինչ որ այնպես բան ասել, չեմ, միգուցե իրենց ներքին ներկու սակցական գործընթացն առհասարակ, հա, այս իշխանության օրոք ինձ համար անկեղծ եմ ասում, մեկը ով կնշանակվի կամ ով կվերանշանակվի կամ ով դուրս կգա, փաստացի քանի կա այս իշխանությունը, քանի կա այն գաղափարը, այն կոնցեպտը, այն ռազմավարությունը, որը ոչ այնպես փտում ավակյա, ստիպում ա, որպեսզի մեր պետականության հիմքերը փտեն, ով ուզում ա ինչ-որ անհատների փոխարեն լինի, ինձ անկեղծ չի հետաքրքրելու դա, որովհետև երբ որ գմբեթը, հա, փտած ա, մնացած իրենց հերթին նույնպես։ Այդուհանդերձ փոխարչապետի երկու անունն է շրջանառվում, Ռոմանոս Պետրոսյան եւ Արայիկ Հարությունյան։ Ինչպես քաղաքականության մեծ ռահվիրաններ, իրոք հատկապես Ռոմանոսն ու Արայիկ Հարությունյանը, չգիտեմ, երբ կարող են երկուսն էլ իրար հետ փողարչապետ նշանակեն, դուք պատկերացնում եք, այսպես մտքի երկու գիգանտ ինչպես կղեկավարեն պետությունը, հատկապես իրենց մականուններով, ինձ թվում է մենք այնպիսի մականունները, որ անգամ եթերեմ չեմ ցանկանում հնչեցնել, դա է իրենց առավելագույնը, հա, այսինքն ում պետք է նշանակեն, ով իրենց հետ էլի կաշխատեր, հա, ով իրենց հետ էլի կաշխատեր պետությունը զարգացնելու իրենց պատկերացած մոդելում։ Թող նշանակեն Արայիկ Հարությունյանը, երեք երջանիկ էր, հա, լավ PR-վեց Եվրատեսիլի ֆոնին, Ռոմանոսն էլ տենց կարող է գլուխ անի, հասկանում եք, ինձ համար մեկ այդ աղբի մեծ տոպրակում, հա, այն ասում է դատարկ շիշը վերևը կլինի, թե ասենք տենց են փտած սասիսկին տենց ներքև, այսինքն իմ համար մեկ է, մեջը փտած դդում կլինի, թե փտած սասիսկի կլինի, արդյունքում այդ ամենը փտած է, այդ արդյունքում այդ ամենը պետք է զիբիլ նետել, աղբը նետել։ Նիման Նիկոլ Փաշինյանը վախեր ունի, այսպես ասած, հավատարիմներով իրեն շրջապատելու, թե ճիշտ հակառակը, արդեն շատ հանգիստ է եւ նույնիսկ Մոսկվա կինոթատրոնի շուրջ կարող է զբոսանք իրականացնել։ Տեսեք, իրականում հարց հետեւան, ինքը միշտ ինքը այն տեսակին է մարդկանց պատկանում, ինքը իր թիմ հասկացությունը անգամ որպես այդպեսի ինչ ունի, ունի հավատարիմների ինչ որ մի թիմ, հա, որին որ միգուցե ինչ որտեղ շատ տեղ ա տալիս, հա, օրինակ 10-ից վերջին քվեարկություն ցույց տվեց, որ էական չի թե իր կողքով ովքեր են եղել մինչև 18 թվականը, ավելի շատ էական է թե ովքեր են դրանից հետո իր կողքը եղել, ովքեր են անվերապահ աջակցություն հայտնել, մենք տեսնում ենք, չէ, քվեարկությունը ինչպես եղավ, ով անցավ, ով չանցավ, ինքը ես եմ վստահություն, որ ինքը իր համար, իր իդեալոգի համար թիմ չունի, ինքը գիտի, որ ինքը մենակ, ինքը սովոր է այդ մենակությանը, ինքը անգամ ասում են, որ եւ ազգային ժողովում որպես պատգամավոր ինքը մենակ էր անգամ հաց ուտում, մենակ բոլորից առանձին, դա ի՞նչ է խոսում, դա մարդու տեսակի մասին էլ է խոսում, հա, այդ պատահական չի, երբ որ նա անգամ նման ներբություններ են դիտարկում։ Ես վստահ եմ, ինքը որից է մեկին չի վստահում, Նիկոլայ, երբեք ինքը որից է մեկին չի վստահում, ու վստահաբար երբ որ պահը գա, ինքը գցելու է բոլորին, և հույս ունեմ իհարկե իր թիմը ինչ որ պահի դա կգիտակցի, եւ դրանից բնականաբար հետեւություն կանի, չնայած այդ հետեւությունը իմ համար մեկ է, ցանկացած անձ ով պատասխանատու այն արհավիրքների համար, որոնք որտեղ ունեցել է վերջի 4.5 տարվա ընթացքում, իրեն կայունամնենիվ պետք է պատասխան տան, ոչ այս իշխանության առը, որտեղ նիկոլական չի լինում, գիտեք, նախկին նիկոլական կատեգորիան մի քիչ ինքը շատ բարդ է, ես առհասարակ նիկոլական կատեգորիա դա շատ է տեղանջատում, չի ցանկանա անել, կա հետեւյալը իմ համար մի պարզ իրողություն, սկզբունքային մարդ անգամ եթե ինքնին նախկին նիկոլականներ, այնպես նշեցիք, իմ համար այն սմարթ են, սկզբունքային մարդը, ով ի սկզբանե իր թիմին, իր գաղափարներին, հա, առողջ գաղափարներին հավատարիմը, ցանկացած իրավիճակում, հա, իմ համար մի level բարձր, այսինքն միգուցե գա ինչ-որ մի օր, որ
պայմանական Փաշինյանի կողքը կանք, նա ներկայումս կամ նախկինում մարդիկ, մեզ հետ միասին ինչ-որ պայքար մղեն։ Բայց միգուցե այդ մարդիկ շատ լավ մարդիկ են, միգուցե իրենց հետ լինի համագործակցություն, բայց իմ համար այն մարդը սկզբունքային մարդով իր գաղափարները չի դավաճանել, իմ համար այդ մարդը միշտ առնվազն մի լևել բարձր է։ Ու ես դրա մասին որից է կերպա չխոսելու կամ ասելու դե մարդ ես էլի կարող վաղը տենց իրանց թիմից էլի մեկի հետ համագործակցենք անհարմար բան չստացի, ես դրան ինձ համար դա մեկա, իմ համար այն մարդը որ սկզբունքային ի սկզբանե մեր հետ է եղել 18 թվականին անցել է մեզ հետ այդ ճանապարհը, ինքը բոլոր դեպքերում ցանկացած տեսակի անձից կարող է անձը որ օրինակ նշի չի իմ ինձ մոտիկ մարդ լինի, ինչ ակոմի շատ հարգված մարդ լինի, բայց մեկա այն մարդը որ ոչ վերջ եղել է մեզ հետ, իմ համար այդ մարդը ի տեսակը անգերազանցելի է լինելու, անգերազանցելի, որտեղ սկզբունքային մարդը որ գտնել իրականում շատ դժվար է։ Բայց հումանիտար միջանցք թողնում եք այնուհանդերձ։ Այո, հումանիտար միջանցք թողնում ենք, բայց բնականը հա, այսինքն դու եթե ուզում ես հասնես քո նպատակին, չես կարող այդ միջանցքը չտրամադրել, դա բնական process է։ Եթե նայենք միայն սկզբունքայնությամբ, գիտեք, շատ դժվար կլինի իրականում։ Մենք քաղաքական գործընթացների մեջ ենք, բայց կրկնում եմ, հումանիտար միջանցք միգուցե, բայց կողքիդ հավասարը դու միայն կարող ես տեսնել այն մարդկանց, որ իսկ զբաները եղել են քո կողքին, ոչ վարձկանների, ոչ ինչ-որ տենց քաղաքական կարիերա դզողների, շատ լավ հասկանում ենք, չէ՞, որ օրինակ 18 թվականին հեռացվելուց հետո իշխանությունից հանրապետականի համար ֆանտաստիկ ավելի դժվար է ինչ-որ ձգտումներ ունենալ, քան ցանկացած ուժի համար, հա, մենք էլ շատ լավ հասկանում ենք, բայց այդ հասկանալով հանդերձ ես ինքս ուսակցությունը օրինակ մնացել եմ արդեն 10 տարի հանրապետականում ու ոչ մի ռոպե դրա համար չեմ փոշմանել, որովհետև ունեմ շատ լավ թիմ, շատ լավ գաղափարություն, շատ լավ ընկերներ ու այդ կոնցեպտը բերում է նաև այս սկզբունքայինության այն մակարդակին, որը դրված է այստեղ, մնացած արդեն իական չի։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես եմ շնորհակալ։